Կալանավայրում հարգյուրներով մարդիկ ամեն օր տարատեսակ ամենանվաստացնող վերաբերմունքի են արժանանում, բռնությունների են ենթարկվում։ Իսկ քանի որ նրանք ընդհանրապես շատ ավելի խոցելի են ինչ որ իմաստով, քան ասենք ինչ որ մարդիկ, որոնց ձայնը հանդուտ լսելի է, նրանց ձայնը ընդհանրապես լսելի չի։ Ես գաղութներում չեմ եղել, Նուբարաշենում կարող եմ ասեմ, որ այնտեղ 1000-1200 մարդ կա կալանավոր և դատապարտյալ, այդ մարդկանց նկատմամբ, ուրեմն բանով ասած, տարբեր աստիճանի ամենաբիրտից մինչև նվազ, ոչ այդքան բիրտ, ուրեմն կտանքներ են իրականացվում, ընդ որում շատ կարևոր է այդ դատապարտյալ քրեական, ուրեմն քրեական ղեկավարության, և ես իհարկե իմ համոզմամբ ադմինիստրատիվ ղեկավարության, ադմինիստրատիվ կալանավայրի պետի և այդ նվազագույն այդ մակարդակի և զոննայողների, ուրեմն սերտ համագործակցությամբ։ Նպատակը մեկն է, որ շահույթը ավելի շատ, այդ կալանավորներին ավելի շատ քամեն, իրանց ընտանիքին, կարևոր չի, չունեն, թող գնան, ինչ ուզում են անեն։ Պետք է այդ գումարները հայթայթվի և իրանց եկամուտները ապահովեն։ Ես ես առիթի, ինչպես ասացի, ուզում եմ դա օգտագործել, բարձրաձայնելու դրա մասին, հարյուրավոր մարդիկ ամեն օր ենթարկվում են խիստ նվաստացնող վերաբերմունքի, ընդ որում կարող են տեղերով փոխվել։ Նույն անձնավորությունը, որը այսօր կտանքների է ենթարկվում, վաղը կարող է կտանքների ենթարկել և հակառակը ընդհուպ առանց որևէ վերապահության։ Այն մարդը, որ այսօր ինքը դահիճի դերում է, և ես ինձ ասել են, ես չեմ ականատեսը չեմ եղել, եղել է, որ այ հենց նրանցից, որ մեկը ամենից դաժանն է եղել բռնություններ իրականացնելու ուղղությամբ, ինքը եղել է այնպիսի իրավիճակում, որ ինքնասպանության փորձ է արել, իրեն կախելու փորձ է արել, թե ուրեմն այդ մեխանիզմը գործող մեխանիզմ է, որքան շատ հնարավոր է, այսպես ասած, բաներ, գումարներ բերել այդտեղ եկամուտ բիզնես, կալանավոր պահելը չափազանց մեծ եկամտաբեր բիզնեսա։ Դայա, ամբողջ խնդիրը ես հույսով եմ, որ դա կլինի չարյաց փոքրագույնը, որ այս դեպքը բռնությունները իմ նկատմամբ եղելա, ուրեմն այս հարցը վերհանվի այդ ուղությամբ և քայլեր ձեռնարկվեն այդ վիճակը մեղմելու համար։ Ես այն ինչ որ կատարվել է ինձ հետ, բոլորով ինչ եմ մեղմացնում, ովքեր դա եղել են ուղիղ մասնակիցները, պետք է պատասխանատվության ենթարկվեն, և նրանց հրահանգ տվող զոննայողները ցանկացած մակարդակի, սա համար առաջին, համար երկրորդը նաև, որ ուրեմն այստեղ ես գտնում եմ, որ այն բռնություններ և կտանքների, որ ես ենթարկվել եմ, դրանք այսպես ասած իմ բաժին, ինձ բաժին հասնող, ուրեմն այդ բաժին հասնող, ուրեմն կարելի ասել խաչն է կրելու, որը մինչև հիմա ստապ կերպով չեմ վերաբերվել այլոց իրավունքների ոտնահարմանը ըմբոստանալու համար, որտեղ փաստը նա է, որ ես հացադուլ և ջրադուլ հայտարարեցի ճիշտ այն պահին, որ ինքս կանգնեցի այդ դաժան բռնությունների ենթարկվելու շեմին, բայց ես հացադուլ և ջրադուլ չհայտարարեցի անցած տարվա ընթացքում, որ միայն մեկ տարվա ընթացքում 4-5 կալանավոր իրեն կախեց և իրենց երեխաները որ փացան, թե այն, որ այդ գողական համակարգում դա ընդունված, այսպես ասած, օրենքներ են, որ թավանի տակ ընկած մարդը պետք է իրան կախի և իրա որ երեխաները պետք է որբանան, տույժերի տակ, որը կոչվում է թավան, դա բանի, գողական բառապաշարով թավանն է, որը ովքեր որ ուրեմն կրվում են, պարտքերը չեն կարողանում վճարել և այլն և այլն, նրանք կախում են իրանց, դա բան, նա կալանավայրի օրենք է։ Երբ որ խուսնայողը ինձ հարցրեց, ասաց, հլա արի նստի տեսնենք, ով ես, ինչ ես, որտեղից ես, ինչի ես եկել, ես ասացի, որ երբ խոսելու ցանկություն ունենամ, ձեզ կմոտենամ, ու թողեցի գնացի ինձ համար քայլելու, և այդ բանը մի քանի անգամ կրկնվեց,
Ես կարծում եմ Ուսիկյանի համար դա անհասկանալի է, որ ոնց կարող է մարդը ունենա այնպիսի իրավունք, որ երբ ուզի խոսի, երբ չուզի չխոսի. Իրանք չեն էլ պատկերացնում, որ երբ որ խոցնայողը մարդուց աչքոտ է ուզում, մարդ կարող է եւ աչքոտ չտա. Իրանք ասում են, այ մարդ լավ էլ ինչ էր եղեք, կան ներկասը իր այ մարդ ով եմ, ինչ եմ եւ այլն եւ այլն. Պրոբլեմ չէ իր ստեղծի. Ներողություն, այնպես ինչպես 2008 թվին, երբ որ ես Էլին ու Բարաշենում էի, դուրը բացվեց, խցի դուրը բացվեց եւ Զոն նայող եկավ. Ներս, ոմն ամերկացի Արման, եթե չեմ սխալվում։ Ամերկացի իսկապես թե Չէ, այդ իր ամականունն էր, չգիտեմ։ Եկավ ներս ու բոլորը այսպես զգաստացած եւ նաեւ երկյուղած այսպես սաղը մտեցան այսպես երկու տակ չորս տակ ելնելով, բա ախպեր ինչ անենք, այսպես ես պատուհանի գոքին դրել էի թե թղթերս, թերթեի կարդում եւ այլն այդպես անտարբեր մնացի։ Եվ դե հիմա շարունակությունը թե եկա մի երկու բառ խոսեց, ասացի, գիտեք ինչ է, ես ձեզ պատասխանելու բան չունեմ։ Ու թողեց, չուզեց պրոբլեմներ սարքել, չգիտեմ, համենայն դեպս, երբ որ հեռացավ, այդ խցի մարդիկ մի անգամից այսպես վրա տվեցին, բա Վարդգես, այդ ինչ էր, ոնց կարելի է օրինակ մեր աղբոր հետ այդպես խոսել, վարվել։